Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, դուք դիտում եք Իրավունքի ուժը հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Մեր այսօրվա հյուրն է Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնի գլխավոր իրավաբան, պարոն Գեգամ Գևորգյանը։ Բարև ձեզ, պարոն Գևորգյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ձեր ծրագիրը, ձեր կենտրոնը նաև Գելիոցին է անվանվում, և դուք ձեր կենտրոնը զբաղվում է տարբեր ոլորտների ուսումնասիրությամբ, խնդիրների վերանմամբ և դրանցից բխող առաջարկությունների մշակմամբ։ Բավականին այսպես աղմակարույց ոլորտներից նաև կամ պրոբլեմատիկ ոլորտներից նաև տրանսպորտային ոլորտը, բնակավարը, և որքան գիտեմ, այս առումով էլ դեք բավականին ուրեմն ուսումնասիրություններ կատարել, մշակել եք համապատասխան առաջարկությունների փաթեթ։ Այդ կխնդրեմ ներկայացնեք, ինչու՞ ներկայանում խնդիրը, որ այսպես հետաքրվեցիք այդ բնագավառով, և ինչ են ցույց տվել ձեր ուսումնասիրությունները, և ինչ առաջարկություններ եք ձևավորել։ Շատ բան, ուրեմն ասեմ, որ ոլորտների, այսպես ասած, մեր կողմից ոլորտների հետաքրքրությունը կամ բնագավառի ընտրությունը, որ ավելի ճիշտ կնի ասել, կատարվում է ունենք արդեն նախագահի հրամանագրով հաստատված 17 ոլորտ, դրա մեջ մենք ունենք բարեփոխումների խորհուրդ, որը գլխավորում է Հայաստանի ամուսան վարչապետը։ Բարեփոխումների խորհուրդը հավանություն է տալիս, այսինքն առաջնահերթություն է տալիս ոլորտների փոխանցումը, մենք սկսում ենք համապատասխան ոլորտները ուսումնասիրել։ Դրանցից մեկը տրանսպորտի ոլորտն էր, որը այսօր ունի բազմաթիվ կարգավորումներ իր մեջ, և գործընթացը սկսում է այսպես. Մենք ուսումնասիրում ենք տվյալ հարաբերության կարգավորող իրավական ակտերը, այնուհետև պրակտիկ ուսումնասիրություն ենք անցկացնում ոլորտում, թե տվյալ իրավական ակտը փաստացի ոնց է գործում կամ փաստացի հարաբերությունները ինչպես են կարգավորվում։ Դրանից հետո շփում ենք ունենում այս պետական մարմինների հետ, լիազոր մարմին և համապատասխան այլ մարմինների հետ, խոսում ենք բիզնեսի ոլորտում կամ մասնավոր սեկտորի հետ, հավաքագրում ենք ինֆորմացիան, ուսումնասիրում ենք ակտերը, սկսում ենք առաջարկություն ներկայացնել։ Հիմա տրանսպորտի ոլորտը, այսպես ասած, բաժանել ենք 3 ենթավոլորտների, եթե վերցնենք պայմանականորեն, դա մարդարդա տաքսի, ավտոմոբիլներով ուղևորող փոխադրումների իրականացման ոլորտներ, կանավոր ուղևորող փոխադրումների, որը շատ ավելի հայտնի միկրոավտոբուսներ կամ ավտոբուսներ, և բեռնափոխադրումները, այսպես ասած։ Նա ինչ է կատարվել համապատասխան ոլորտներում և ինչի համար է կատարվել, երբ շատ ավելի պարզ դինելու համար սկսենք երևի մարդատար տաքսի ավտոմոբիլների ոլորտից, որտեղ վերջերս բավականին աղմուկ էր բարձրացրել ոլորտը։ Ուրեմն փաստացի ուսումնասիրության արդյունքում մենք գտանք, որ այդ լիցենզիայի գործընթացում, որպիսի անձ իրականացնի տվյալ գործունեություն, կան խոչընդոտներ։ Ուրեմն փորձենք մի քանիսը թվարկել, որպիսի ավելի ակնհայտ լինի ինչը։ Ուրեմն պահանջ կար, որ գործունեություն սկսելուց հետո պետք է անձը ամենօրյա բուժզնում անցնի, մեքենան ամենօրյա տեխնիկական զննում պետք է անցնի, և պետք է ունենան հավաքակայան։ Ինչը ենթադրում իրենց ամենօրյա բուժզնում և տեղ զննումը, այսինքն ենթադրում է բոլոր սուբյեկտները, այսինքն գրեթե 12,000 անձ պետք է գնար բուժզնում անձերը, մեքենաները պետք է անցնեին տեխնիկական զննություն, դա փաստացի չէր կիրառվում, այլ իրականը չէ, այսինքն տեխնիկապես է հնարավոր չէ, և այն խնդիրները, որ բուժզնությամբ կարելի է լուծել, փաստացի չէ լուծվում, որովհետև բուժզնությամբ ի՞նչ կարելի լուծել, այսինքն մարդու ճնշումը ստուգենք, բայց հիմա եթե մենք վերցնենք, որ այս պահին ես ճնշում չունեմ, կարող 20 րոպե տո ունենա, իհարկե անկանխատեսելի է, հոսային հիվանդությունը չի կարելի ուղարկի մարդուն այսպես նայելով կամ ստուգելով իրականացին, խորը ստուգման մասին չէր խոսքը գնում։ Նա դա վերածվել է շուկայում, ինչ-որ հայտնվել էին միջնոր կազմակերպություններ, ֆունկցիոն, ինչ-որ նաև գուցե ռիսկերի, այ որովհետև փաստացի ուսումնասիրություն է տալի, որ անձը ուներ այդ բուժզնման թուղթը, բայց փաստացի չէր անցել, այսինքն մարդկանց ցույց տվեց մեզ, որ շատ էին այդպիսի մարդիկ, որ գիտեք, կա հունվար ամսվի սկզբին, ես ունեմ մինչև հունվարի վերջի կնքված փաստաթուղթը, այսինքն ինչ է ենթադրում, որ նա դա ձևական բնույթ է կրում։ Երկրորդ խնդիրը, որ մարդը ընդհանրապես չուներ, դու տեղակի չէ, որ տես բանկա, և երրորդ խնդիրը, այսինքն ասում ենք, գումար է առաջանում, որ լրացուցիչ բեռ էր առաջանում բիզնեսի վրա, հիմա ստեղծվել են միջնորդ ծառայություններ, որոնք այդ բժշկական զննություն, տեխնիկական զննություն իրականացնում են, դեքի չհամադրանք նայենք, իրականում իրականացնում էին, իրականում չէին իրականացնում, այսինքն ենթադրենք նրանք լավ բան էին անում, հա օգնում էին մարդուն որոշակի փաստաթղթեր ձեռք բերելու համար։ Հիմա եթե մենք հանում ենք այս կարգավորումները, բնականաբար որոշակի անձիկ զրկվում են գումարից, բնական է, եւ դրա համար է որոշակի անձիկ պայքարում են իրենց գումարի չզրկվելու համար, որը եւս բնական է։ Աղմուկը գերազանցապես այդտեղից էր գալի, եւ հիմա կոպտացած ուն որ ոդկը տրորվել է այդ բաղադրամասը, այսինքն եթե բնականաբար կա պահանջներ, խիստ ստիփաց անձը գնի դիմում ինչ որ անձած, որը կա ծառայություն մատուցեն, որ ինքը չէ կարող դա անել,
Եվ մարդիկ սկսում են գումար աշխատել, իսկ հիմա դրա կարիքը չկա։ Հիմա եթե վերցնենք շուկայում հարցումները կատարված, այսինքն փաստացի ցույց է տվել, որ բուզնում, տեղզնում եւ հավաքականի պահանջը տատանում էր 10-ից 15000 դրամի շրջանակներում։ Այսինքն եթե մենք վերցնենք սուբյեկտների թիվը եւ բազմ պատկին կես գումարը, տեսնենք, որ առհելի մոտ 1 միլիարդից ավել գումար տնտեսում կլինի բիզնեսի վրա։ Նա երկրորդ խնդիրը, որը շատ ավելի հետն է դեղին համարներ անվանտակ եւ որը բավականին մեծ ամ բարձրացրեց։ Նախ նշեմ, ինչ է դեղին համարը։ Շատերը դեղին համարը խառնում են մեկ տաքսի մեքենայի տարբերանշանի հետ։ Դեղին համարը դա զուտ մեխանիզմ է պետության կողմից համապատասխան սկողություն իրականացնելու։ Այսինքն եթե դուք ունեք դեղին համար, դուք գտնում եք օրինական դաշտում, ինձ հարկ եք տալի։ Միայն սա դեղին համարը բնավ չի նշանակում, որ մեքենան անվտանգ է կամ համապատասխան բարորդը որոշակի էթիկայի կանոնների համապատասխան։ Ենք բաց, որքան ես նկատել եմ, բազմաթիվ կան տաքսիներ, որոնք սպիտակ սովորական համարներով են, բայց էլի տաքսի ծառայություն։ Այո, դա անօրինական դաշտում գործող տաքսիներ են։ Եթե դուք ունեք տաքսի տարբերանշան եւ չունեք դեղին համար այսօր գործող կարգով, դուք ենթարկվում եք վարչական պատասխանատվության։ Եթե չեմ սխալվում 20000 դրամի չափով։ Հիմա մենք ինչ ենք ասում, ասում ենք ժամանակին, որ դեղին համարը ներմուծվեց, դա գրեթե 6 տարի առաջ էր։ Դաշտը գրեթե ամբողջությամբ անվերահսկել էր, ասենք նոր էր, գտնվում էր ստվերում։ Հիմա պետք է պետությանը, որպեսզի այդպես ավելի տեսանելի միջոցով կարողանալ մեծ թվով տաքսիներ բերել դաշտ։ Հիմա ասում են, չի կատարել դեղին համարի իր ֆունկցիան։ Նախ նշեմ, որ դեղին համարի ֆունկցիան օրինական դաշտ բերելն էր, եւ այսօր եթե նայենք 70-80%-ը գտնվում է օրինական դաշտում։ 100% արդյուն բնականաբար չի եղել, եւ հիմա ես կարամ նշեմ բազմաթիվ աշխարհում գտնվող պետություն, որ եւս գործում է անօրինական բիզնես։ Եվ ոչ միայն տաքսի ոլորտ, կամ ոչ միայն տրանսպորտի ոլորտ, ցանցական տալբեր ոլորտները։ Այսինքն խնդիրը դրանում չէ։ Հիմա, քանի որ մենք արդեն հավաքագրել ենք, ունենք լուրջ էլեկտրոնային բազա, այսինքն 10-12000 մեքենայի վերաբերյալ ունենք էլեկտրոնային բազա։ Բայց այս տեխնիկայի զարգացումը մեզ հնարություն տալիս, որ նույն հսկողական ֆունկցիան իրականացնել առանց դեղին համարի։ Ինչ է առաջարկում կենտրոնը եւ ճանապարհային ոստիկանության հետ համատեղ։ Ասում ենք դեղին համարներ հանենք, որովհետեւ դա գումար է։ 17000 դրամ այսօր անձը շուկա մուտք գործելու համար պետք է գումար ծախսի։ Դրա տեղը կտանք անվճար կտրոն։ Այսինքն նույն ներդիրը կլինի երևի ամենն հավանությամբ, որը կփոքրացվի, այսինքն կդառնա ինքնակպչուն եւ դիմապակուն կամ խոսքավոր հետեւի ապակուն, այսինքն դա սկզբունքային խնդիր չէ, թե որտեղ կկպցվի։ Ամենն հասանելի վայրում։ Տեսանելի վայրում կկպցվի դա։ Եվ տեշտությունը տրանսպորտի համապատասխան հսկողություն կիրականացի դրա միջոցով։ Հիմա կարող է ժամանակի ընթացում, գիտեք, այդ տեխնիկան զարգանա եւ այդ ինքնակրթություն կտրոնը պետք չկա։ Այսինքն բորտով կամ համարով մեքենայ անդակացման համար բոլոր մեքենաները ունեն։ Մենք հավաքենք մեր համապատասխան բազաներ, տեսնենք դու կօրինական ես աշխատում թե չէ։ Այսինքն երբ տեսուչը տեսնում է, որ կա տաքսի տարբերանշան, որը գլխի դրված նշան է կամ կողքի շախմատաձև նշանը, ենթադրում եմ, որ դուք արդեն պետք է օրինական լինեք։ Եթե դուք չեք իրականացում գործուն, դուք իրավունք չունեք այդ նշանը օգտագործել։ Այսինքն քաղաքացին պետք է տաքսի մեքենան տարբերակի այդ նշաններով։ Իսկ տեղցունը համապատասխան սկողություն իրականացնել այդ կտրոնների միջոցով։ Պարոն Գևորգյան, այդ տաքսիների ոլորտում իստում եք այ եւս երկու հիմնախնդիր, որոնք բազմահազար մեր քաղաքացիներին մտահոգում են։ Առաջինը դա տաքսիստների այսպես մասնագիտական որակավորումն է, որտեղ շատ դեպքերում կարծես տրվում են հայտարարություններ, մարդիկ դիմում են ու առանց առանձնապես ստուգելու իրենց հմտությունները, իրենց վերցնում են աշխատանքի կամ ուղղակի իրենք են ինքնագործունեությամբ զբաղվում, հա, այդ առումով։ Դա մի խնդիր, եւ երկրորդ խնդիրը, դա ուղղակի շատ դեպքերում տաքսիները խափում են, ասենք օրինակ գրված է տաքսի վրա 100 դրամ է 1 կիլոմետրը, բայց ասենք հաշվի չցույց է տալի օրինակ 7 կիլոմետր, բայց 1000 դրամ է գանձվում։ Այս տեսակի այս խնդիրների հետ կապված ձեր կենտրոնը առաջարկում է որևէ իրավական մեխանիզմներ, որոնք կարող են բացառեն կամ ինչ որ ձեով կանոնակարգեն այս ոլորտը։ Իհարկե, ասում խնդիրները երկուսն ակտուալ բավականին խնդիր էին։ Այն խնդիրները նաև շատ էին, ընդենք վարորդ առաջան անդրադնանք առաջին արձին մարամասն, ասենք վարորդը ինչ կրիտերիաների պետք է համապատասխանի։ Ոլորտ ուսումնասիրելուց դրվում է սկզբ, ինչի ենք ցանկանում հասնել, չէ՞, ցանկացած փոփոխություն, որ արվում է, ինչ մի նպատակ պետք է հետապնդի։ Մենք ուզում ենք էժան ծառայություն, թե որակյալ ծառայություն։ Անկանել է երկուսը իրար հետ։ Երկուսը համատեղ ցավոք սրտի կյանքում հաճախ չի ստացվում։ Այսինքն եթե մենք ուզենանք որակյալ ծառայություն, ասենք 80-ականներին մոտ 27 պետություն, որոնք սկսած զարգացած պետություններից եւ մի շարք մեր սոցիալական կարգավիճակ ունեցող պետությունների։ Հիմա ի՞նչ է բերում, եթե մենք դնեինք կրիտերիաներ, օրինակ Կանադայում կար վարորդը պետք է անցնի համապատասխան դասընթաց, դրա համար վճարելով 45000 դոլարի չափ գումար։ Այն բնականաբար, այսինքն եթե մենք նույնիսկ դնեինք հատուկ դասընթացների մեխանիզմներ, ինքը բնականաբար շուկայից որոշ անձիկ դուրս կմնային, չէ՞։ Եթե կա լրացուցիչ բանջար, շուկա մուտք գործելը դժվար է, շուկայի անձիկ գնային դուրս։
նա գինը կբերեր թանկացման։ Մենք որոշեցինք գնանք ավելի շատ էժան ծառայություն։ Ասեմ, ի դեպ Հայաստանի Հանրապետությունում գործող այդ բիզնեսը իր գնի եւ որակի միջով բնավ է վատը չի։ Դե ինքը բավական նորմալ ծառայություն ածում եւ մաչլի գնով։ Դրա համար վարորդների ստուգման կրիտերիաներ, այսպես ասած, չկա, այսինքն նրա ունի անձնավարորդական վկայական, այսինքն չկա համապատասխան ստար, որովհետև դու կարող ունենաք այսօր վարորդական վկայական, բայց երբեք մեքենա վարած չլինեք, այսինքն դա էլ չէր գործի։ Մի համար անձի պահանջում ենք ունենա վարորդական վկայական եւ երկու լրացուցիչ պահանջակ ենք ցրել, որը կրկնում է, որ անձի վրա որևէ պարտավորություն չի։ Ուղղակի հայտարարում է, որ չի տարապում կառավարության որոշում սահմանած որոշակի հիվանդությունը ցանկ կա, եւ դատապարտված չէ կամ մեղադրանքը համաչած, այն ձևակերպումը համապատասխանաբար դրված է քրեական օրենքով նախատեսված որոշակի առարկների համար, որոնք բնականաբար կապված են ճանապարհային հանցագործությունների հետ։ Հիմա մենք այդ եթե անձը գրանցված է համապատասխան դիսպանսերներում կամ հիմնարկներում, մենք ուղղակի պետական մարմինը հարցում կատարելով տվյալ մարմնին կարող է պարզել անձը տարապում է այդ հիվանդության մեքենա կարող է քշել թե չի կարող քշել։ Այս երկու կրիտերիան ենք ընդհանրապես սահմանել վարորդների համար եւ մի հետաքրքիր են գրել, ասում ենք տրանսպորտիվ կապի նախարարությունը կսահմանի վարորդների էթիկայի կանոններ։ Սակայն խորապես իմ համոզումը կկայանա նրան, որ բիզնեսը այդ դաշտը կլուծի վերջը, կստեղծվեն ինչ-որ արմիություններ, կստեղծվեն ինչ-որ կազմակերպություններ, նույն տաքսիստները ծառայության որակը բարձրացնելու շուկայում մրցակցության պայմաններով կազմակերպեն, այլ շուկայի կանոնը կգործի այդտեղ։ Իսկ ինչ վերաբերում է երկրորդ հարցին, այսինքն հաշվիչների, դա ամենաշատ բողոքն է, հաշվիչները ինչու են խախտում։ Այսօր է կա պահանջ, որ պետք է հաշվիչը ճիշտ աշխատի։ Այսինքն դա զուտ շուկայական հարցն է, գրած է արժեքը, դուք այդքան պետք է վճարեք, ավելի դեպքում ուղղակի կարող չվճարել։ Հա, շնորհակալություն, բան Գևորգյան, եւ եւս մեկ շատ խնդրահարույց հարց, այն երթուղային տաքսիներն են, այսպես ասած, որտեղ հա անզեն աչքով երևում է, որ այստեղ շատ խնդիրներ կան եւ չափից ավելի թույլատրելից ավելի ուղևորներ են փորձում վերցնել վարորդները, բայց այստեղ որքան ես փորձել եմ հետաքրքրել բարձել, ոչ թե գալիս նրանից, որ ասենք իրանք շատ փողասեր են, գումարասեր են, այն համակարգը, որը կա, որ ասենք այն սպենները, որոնք գործարկում են այդ երթուղայինները, բավականին մեծ գումարներ են վերցնում վարորդներից, ասպես այդպես ոչ թե պլանները, եւ շատ դեպքերում վարորդները հենց ուղղակի ստիպված են հնարավորինս շատ ուղևոր տեղափոխել, որ եւ կարողանան եւ այդ գումարը վճարեն ՍՊ-ին հասանելեք եւ նաեւ ինչ որ գումար վաստակել տուն տանել։ Այս տեսակետից ձեր դիտարկումները կամ ձեր առաջարկությունները, արդեն դա կանոնավոր ուղևորափոխադրման ոլորտն է, անկեղծ ասած կա նման խնդիր, մանրամասն ուսումնասիրել ենք, վերանել ենք տարաբնույթ խնդիրը, նույնիսկ հասարակության մեծ մասը չգիտի դրա մասին, որտեղ նախ պարտավոր է չմնա եւ որտե չի զգում թե ինչի այդ խնդիրն առաջանում։ Հիմա կան իհարկե առաջարկներ եղել են, բայց պետք է նշել, որ անհնարին է ուղղակի մեկ վարկյանում իրավիճակը դարձնել նորմալ։ Այսինքն ինչի են վերցնում վարորդները կամ նույն վարորդից, իհարկե մենք էլ շուկայի ուսումնասիրման արդյունքը բարձր կան հանրանք շոր սամամած գումար են տալիս երթուղում աշխատելու համար։ Հիմա խնդիրը կարելի է լուծել մեկ միասնական վճարային համակարգ սահմանելու մասին, այսինքն աշխատավար սահմանելու, բայց դա զուտ թղթին հանձնել, դերևս չի նշանակի, որ գործնականում կիրառվի։ Մենք փորձել ենք առաջարկել մեխանիզմներ, որ գործուն կլինեն, այսինքն նախ ինչ են կարա, այսօր գոյություն ունի երկու բան՝ մրցույթ եւ լիցենզավորում։ Ընդ որում լիցենզավորում ես հանցնում, հետո մրցույթ։ Հիմա մենք այս լիցենզավորման փուլը դուրս ենք անում, ասենք լիցենզավորում տվյալ ոլորտում գործուն իրականացնում, պետք չի, որովհետեւ մրցույթի պայմանները այնքան խիստ են, որ լիցենզավորումը լրացուցիչ ուղղակի զուտ ճանապարհմացություն է ստեղծում։ Հիմա մրցույթի պայմանները, եթե այսօր վերցնենք կարգը եւ կարտակ մրցույթի պայմանները, այնտեղ շատ չափանշան են կա, որ համապատասխան պետական մարմնում աշխատող ուղղակի զուտ չի կարա գնահատի դա։ Դա մասնագիտական այլ գիտելիքներ է պետք։ Հիմա մենք չափանշներ ենք նախ հստակեցրել, ինչպես պետք է ընդունեն երթուղին սպասարկող կազմակերպությունը։ Այն հստակ ցանկացած անց կարա գնահատի այն տարիքը։ Բոլորս տեսնում ենք տարիքը գրած էսա եւ համապատասխան նշան ենք դա, այսինքն տարիքը 10 տարի է եւ 10 տարվա համար ստանում է այսքան բար։ Սա մրցույթի պայմանը, այսինքն հստակեցրել ենք լրիվ չափանիշները, դրել ենք որոշակի չափանիշներ մեքենաների համար, այսինքն տարիքային սահմանափակում։ Երկրորդը դրել ենք, ենթադրենք պարտադիր ավտոբուսները պետք է ունենան գոնե 10-ից 1-ը հաշմանդամների համար, համապատասխան ստեսման ինչ-որ բան։ Դա սոցիալական հատ է։ Իհարկե բոլորը ցանկում են, որ բոլոր մեքենաները նման վերազինում ունենան, բայց մենք գոյություն ունի իրականություն եւ չպետք է կտերտվել իրականությունից։ Դրանից հետո դրել ենք, որ 50 կիլոմետրից ավել մեքենա պետք է ունենան համապատասխան օդափոխանակման համակարգ։ Հիմա ինչ անենք, որ վարորդների կյանքը նաեւ լավանա, այսինքն բիզնեսը իրական
Հայաստանում այնպես չէ, որ բիզնեսը այստեղ շատ մեծ գերշահույթ է ստանում եւ շահագործում է մարկան։ Ինքը 100 դրամով, եթե մենք վերցնում ենք հաշվարկներ են կատարում, ավտոբուսները հիմնականում ասում են, որ ձեռնտուն չէ, որովհետեւ եթե տեսնեք կեսօրին, այսինքն ինքը հիմնականում դատարկ են, հա։ Ինքն կամ գիշերի ժամինից հետո խնդիր ա չէ։ Այսինքն պետք է նաև այդ տեսանկյունից էլ նայենք։ Այլ բանը սահմանենք, եթե մենք ասում ենք, որ դու պետք է լավ ծառայություն մատուցես, պետք է շահույթ ունենա, չէ՞, դա տտեսավորը սուբյեկտ է։ Եթե շահույթը չունեցավ, այլ խնդիրն է առաջանում։ Մենք ասում ենք, նախ ստեղծում ենք Երևանում օպերատոր հասկացումը։ Այսինքն ինչ ենք ասում, Երևան տեղական ինքնակառավար մարմինը ունենում է իր համապատասխան ՓԲ-ն, որը 100% թիմին է պատկանում, եւ ինքն է սկսում երթուղիները շահագործել։ Եթե ինքը չբավարարեցեց իր մեքենաները, այսինքն ավտոբուսները կամ միկրոավտոբուսները, նոր մասնավորի հետ է սկսում մրցույթ հայտարարել, այսինքն նախապատվության, այսպես ասած, իրավունք ենք տալի միաժամանակ սահմանելու, որ նույնիսկ իր մեքենանը պետք է համապատասխաներ մեր կրիտերիաներին։ Փորձում ենք, այսպես ասած, ստեղծել միասնական համակարգ, որը կբերի նաև միասնական վճարման համակարգ, այսինքն դուրս տեսած կնեկա ինչ-որ կտրոններ կան միասնական վճարման համակարգ, այսինքն եթե մենք կարողացանք հաջոր փուլով 60 կատարել նաև դրան, կլուծվի նաև այն խնդիրը, որ վարորդները կսկսեն աշխատավարձով աշխատել, նույնիսկ մասնավոր հատվածում։ Դե հուսով ենք, որ ձեր առաջարկությունները հա կյանքի կկոչվեն եւ ուղևորների եւ վարորդների նաեւ ասեն կյանքը կերիշտանա եւ այդ ոլորտում բիզնես հարաբերությունները նույնպես կարողանան եւ կբարելանան։ Կարող ենք ծառայության ասում գնի, որտեվ մեր ուսումնասիրությունը ցույց տվեց, որ բազմաթիվ երկրներում զարգացած երկրներում ասեն խոսքը տրանսպորտը աշխատում է դոտացիաների հիմա, այսինքն ինքը գինը նույնիսկ այնտեղ բարձր է, բայց էլի տրանսպորտային միջոցի լավ լինելու վարելիքի շահագործման մենք նաեւ խրախուսում ենք, որ հնարավորինս մտնոլորտը չախտոտող վարելիքի դեպքում ձեր մեքենան ավելի առավելություն կունենա, այսինքն դարել ենք դրա, եթե իհարկե Հայաստանում ապագայում լինի այնպիսի մեքենա, որը աշխատի հիբրիդով, դա միանգամից ստանում է ամենաբարձր բալը, եթե աշխատի բնական գազ ոչ թե վերասարքորոս, եւս ստանում է ավել բալ։ Ես ցանկանալի անդրադառնալ նաև երրորդ որոշին, որը բեռնափոխադրումներն էր։ Այստեղ շատ չխորանալով թե ինչ է կատարել, որովհետև դա ավելի շատ վարչարության հետ կապված խնդիրներ են լուծում, ուղղակի պարզ ասեմ մի բան, մենք մեր սկզբունքներից մեկը մեկ պատուհանի սկզբունք ներդնելն է, այսինքն եթե դուք դիմեք մեկ պետական մարմին, եւ այդ մեկ պետական մարմինը ստանաք, այսինքն այլ պետական մարմինների հետ հարաբերությունը չունենաք, դա ասում է ողջունելու սկզբունքը, որովհետև հեշտացնում է մարդու կյանքը եւ լրացուցիչ բեռն ենք թեթեվ, այսինքն եթե կա թույլտվություն, երկու թույլտվություն նույն գործունեության համար, մեկը կրճատել ենք, այնտեղ էական ծախսերի խնդիր չէ, որտեղ այսօր անվճար է դրվում շատ թույլտվություն, եւ հստակեցրել ենք պաշտները, այն որ դուք գաք ցանկանան գործունեությունը իրականացնել, վերցնեք համապատասխան ակտով, կա տեսնենք իրավական ակտը, սա է պետք, այսինքն այս 4 պաշտն են, ինձ լրացուցիչ բան չեն ուզելու, դա է մեր կենտրոնի, այսպես ասած, գործունեության նպատակը։ Եվ ներդրում այս ոլորտին շատ շնորհակալություն Բանգեվորքյան հետաքրքիր զրույցի համար։ Հաջողություն ենք մաղթում ձեր կենտրոնի գործունեությանը, որտեղ անշուշտ օգտակար գործունեություն է, որը գուցե միտված է, հա, մեր հանրությունում կոռուպցիոն ռիսկերի նվազեցման, իհարկե վարչարության պակաս բիզնեսի զարգացման բարելավման։ Հարգելի բարեկամներ, դուք դիտում եք Իրավունքի ուժը հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Մեր այսօրվա հյուրն է Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի օրենսդրության կարգավորման ազգային կենտրոնի գլխավոր իրավաբան Գերամ Գևորգյանը։ Մաղթում ենք ձեզ հաջողություն, ստեսություն և շարունակեք հետևել մեր հետագա հաղորդումներին։